Այնինչ այսօր կատարվում է Արևմտյան Հայաստանի հուշարձանների եւ եկեղեցիների հետ կարելի է բնորոշել մշակութային ցեղասպանություն պետական մակարդակով։ Այս ամենի մասին բարձրաձայնելու յուրահատուկ ձև են ընտրել մի խումբ ֆրանսահայ երիտասարդներ, նրանց նկարահանած «Մայրիկ» ֆիլմ հոլովակը մշակութային ցեղասպանությունը դադարեցնելու կոչ է, որ հեղինակները մտադիր են տարածել ողջ աշխարհում։ Նրանք նպատակ ունեն այդպիսի հոլովակներ պատրաստել նաև հայոց եղեռնի եւ արցախյան թեմաներով։ Ցեղասպանությունից 96 տարի անց Արևմտյան Հայաստանում շարունակվում է մշակութային ցեղասպանությունը։ Ազգային անկնահատելի արժեք ունեցող մշակութային կոթողների ոչնչացումը կանխելը FMS մեդիա ընկերության գլխավոր նպատակներից է։ Ֆրանսիայում բնակվող հայ երիտասարդները որոշել են իրենց բողոքի ձայնը բարձրացնել, համադրելով հայկական երգը նարեկից որոշ հատվածներ ու միջազգային փորձը։ Հայկական միջնադարյան «Ուրես մայր իմ» հոգևոր երգն արդեն տեսահոլովակի տեսքով ու մշակութային ցեղասպանությունը դադարեցնելու կոչով եվրոպացիների ուշադրությունն է սևեռելու այդ չարիքին։ Ամեն նախագիծը խոսելու է որոշակի հստակ հիմնահարցի վերաբերյալ հայկական։ Մայրիկով փորձեցինք պատմամշակութային արժեքների վերացման հարցը ահազանգել աշխարհում, որտեղ ինչպես գիտենք, Արևմտյան Հայաստանում կային 2549 գործող եկեղեցիներ, այժմ մնացել են 464 եւ մշակութային գենոցիդը շարունակվում է առ այսօր։ Մայրիկ ֆիլմ հոլովակը նկարահանվել է Ֆրանսիայում եւ Հայաստանում։ Թիմի բոլոր անդամները ֆրանսացիներ են, հայ հեղինակներն էլ տրամադրել են գաղափարն ու միջոցները։ Մեծ եղեռնի 100-երորդ տարելիցին ընդառաջ թիմի նպատակն է հնարավորինս շատ տեղեկացնել եվրոպացիներին հայոց ցեղասպանության մասին։ Ֆիլմը շուտով կհայտնվի նաև եվրոպական հեռուստաեթերում։ Արձագանքները բավականին լավ են, այսինքն մենք առաջին հերթին հաշվի ենք առնում տվյալ ոլորտի մասնագետների կարծիքը, որը մեր համար զարմանալիորեն շատ դրական էր։ FMS-ում նոր ֆիլմի գաղափարներ են այժմ մշակվում։ Շուտով կանի կինոփառատոնում նրանք կծանոթանան միջազգային ձևաչափին ու փորձին, եւ արդեն հաջորդ տարի ամենայն հավանականությամբ որպես մասնակից կմեկնեն այնտեղ հայոց ցեղասպանության մասին ֆիլմով։ Տիգրան Դանիելյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Այսքանը տեղավարում ձեզ համար աշխատում է Շահանե Մեշլումյանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաքրում հաջորդ երեկո։